Ստարնյոզը կրկին ամփոփում է շաբաթը։ Ցավով պետք է նշենք, որ այն ամփոփում ենք տխուր լուրով, մահացել է դերասանուհի Լուիզա Ղամբայրանի մայրը։ Ավելի վաղ Լուիզա Ղամբայրանը կորցրել էր նաև ամուսնուն, հայտնի բժիշկ Գյորգի Պողոսյանի։ Հայտնի է, որ դերասանուհի մայրը և ամուսինը վարակված են եղել կորոնավիրուսով։ Իդեպ Լուիզա Ղամբայրանի ամուսինը Սոֆի Դևոյանի պապիկն է, սակայն պարուհու համար կյանքը կարծես շարունակվում է։ Նա նոր լուսանկարներ է հրապարակել և զգուշացրել է հետևորդներին, որ իրեն քննադատելու դեպքում նրանց բլոկելու է։ Ինչպես արդեն գիտենք, Սոֆի Դևոյանի ընտանիքում տեղի ունեցած դժբախտություններից հետո Սոֆի Դևոյանը ակտիվ չէր Instagram-յան հարթակում, սակայն երեկ տեղադրել է լուսանկարներ, որին կից գրել է. «Բարև իմ սիրելի, երկար ժամանակ չենք հանդիպել ու շփվել. Այս ամիսը շատ ծանր էր իմ և իմ ընտանիքի համար. Դժվարությունները շատ էին, բայց մենք ուժեղ ենք, ավելի քան պատկերացնում ենք. Վերադարձել եմ և նորից սկսում եմ իմ աշխատանքները. Նոր ծրագրեր ունեմ, որոնք շատ շուտով կներկայացնեմ ձեզ և սպասում եմ ձեր աջակցությանը. Շատ կարոտել եմ ձեզ, սիրում եմ ձեզ». Իսկ այն մարդիկ, ովքեր կփորձեն ինքնահաստատվել և իրենց նեգատիվ և ոչ ադեկվատ կարծիքը հայտնել մեկնաբանություններում, միանգամից կուղարկեմ բլոկ անվերադարձ. Մի չարացեք, սիրեք կյանքը, շնորհակալ եղեք ամեն ապրած վայրկյանի համար, գնահատեք ձեզ շրջապատող մարդկանց և ամեն բան լավ կլինի։ Իր կյանքի ողբերգությանն այս շաբաթ անդրադարձել է հաղորդավարուհի Մարինա Գրեգը։ Ծանր Սիմոն Մարտիրոսյանի մասնակցությամբ մահացու վրաերթից հետո Մարինա Գրեգը խոսել է իր մասնակցությամբ տեղի ունեցած վրաերթի մասին, որը նույնպես մահվան ելքով էր։ Ըստ Մարինայի, մինչ օրս իր հասցեին անեծքներ են ստանում։ «Ինձ մեղադրում են, որ ես ապրում եմ. Սիմոն Մարտիրոսյանի դեպքը հատեց իմ համբերությունը. Տղային մեղադրանք է առաջադրվել նույն հոդվածով, որով տարիներ առաջ ինձ մեղադրեցին. Մինչև այսօր ինձ գրում են սպառնացող նամակներ, որակում մարդասպան, իմ դագաղն են պարկեցնում, մուրացս փորս թողնում ու անիծում, ինձ մեղադրում են, որ ես ապրում եմ». Կարդում եմ Սիմոնի հասցեին գրված փորձագետների կարծիքները։ «Այդ ամպագորգոր մեղադրական մեկնաբանություններ գրողներին հարց եմ տալիս. Դուք ապահովագրված եք այսպիսի դժբախտությունից, դուք գիտեք ինչ է զգում վարորդը այդ պահին և իր հետագա կյանքում, դուք վստահ եք, որ ձեզ հետ նման բան չի պատահի. Եվ հետիոտնը, և վարորդը հավասարապես երթևեկության մասնակից են, երկուսն էլ հավասարապես պետք է ուշադիր լինեն և ենթարկվեն կանոններին հավասարապես. Հասկացեք վերջապես, որ եթե վրաերթ է լինում, միշտ չէ, որ վարորդը խմած էր, ստապ չէր, զգույշ չէր. Մի ալարեք 2 մետր վերևից թույլատրված հատվածով անցնել փողոցը. Խնայեք ձեր կյանքը, պատասխանատու եղեք ձեր և դիմացինի կյանքի համար. Նաև ինձ շատ բարկացնում է դեպքը լուսաբանողի ու գործընկերների աշխատելավոճը. Դեպքը դեպք է, եղած է եղած. Ինչ կապ ունի, թե ով է մեքենայի ղեկին եղել, ինչու է կգրում վարորդի անունը և հանրայնացնում նրա ով լինելը, ինչ պարտադիր է, որ բոլորն իմանան, որ հայտնի Պողոսն է վարորդը եղել. Սա դիտումներ հավաքելու ամենահարմար առիթը չէ, հարգեք դիմացինին, ցավակցում եմ մահացածի բոլոր հարազատներին, անդառնալի կորուստ է, ցավը անասելի. Սիմոնին համբերություն եմ մաղթում, հուսով եմ, օրենքի բացը կլրացվի, և մեր երկրում համապատասխան կառույցները կկարողանան դեպքերի առիթով իրական փորձաքննություն նշանակել, և վարորդի անմեղ լինելու դեպքում նրան արդարացնել և ուղակի ըստ օրենքի մեղադրանք չառաջադրել։ Հիշեցնենք, որ Արշակունյաց պողոտայում ապրիլի 12-ին ճանապարհը չթույլատրված հատվածով անցնող 27-ամյա Կամո Ամիրխանյանին վրաերթի է ենթարկել Մերսեդես մակնիշի ավտոմեքենայի վարորդ, Եվրոպայի չեմպիոն, Օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր ծանրորդ Սիմոն Մարտիրոսյանը։ Բացահայտել է Գոշի և Մաշայի խնամքով պահված սիրավեպը, իսկ մեղավորը միայն Գոշի զգուշություններ և ավելին գլուխովալու ցանկությունը և նկարվելու որտեն ձանոր աղջկա հետ է անցկացրել։ Ստապուղեղով կամի գուցե այս շաբաթ ունեցանք նաև ձախողումներ։ Այս շաբաթվա ձախողակները երգիչ դերասան Գոշը և նրա սիրելի դերասանուհի բլոգեր Մաշան էին։ Գոշը իր ծննդյան առիթով ջակուզիում կիսամերկ լուսանկար էր հրապարակել, որից պարզ էր դարձել, որ իր հետ նաև երիտասարդ աղջիկ է եղել։ Ստապուղեղով կամ գուցե Մաշայի դրդամ Գոշը հեռացրել էր լուսանկարը, բայց մեր աչքից այն չէր վրիպել, թե ինչ եղավ մեր հրապարակումից հետո իսկապես շատ հուզիչ էր։ Գոշը բնականաբար հերքել էր, որ լուսանկարի աղջիկը Մաշան է, և ավելին նա պնդել էր, որ երբեք սիրավեպ չեն ունեցել։ Ստարնյուզն էլ հակառակը ապացուցող փաստեր է ներկայացրել։ «Որ արդեն 3-ից ավել տարի է դու անդադար որևէ բան ես փորձում պարզել, որպեսզի քննարկված և ավելի հայտնի դառնաս, բայց բացի քո սիրավեպերից որևէ այլ արարք չի քննարկվում, այնպես որ պետք չէ հրոմի պապից ավելի կաթոլիկ թվալ»։
Իսկ եթե շարունակում ես այդպես կարծել, խնդրում եմ մեզ հիշեցրու, երբ են քեզնից հարցազրույց ուզել, առանց քո անդադար փոխվող պրոդյուսերի օգնությամբ արված հարցազրույցներից։ Բայց մենք պնդում ենք հակառակը, որ Գոշը ստում է, լուսանկարի աղջիկը Մաշան է, և մեկ անգամ ներկայացնում եղունգների ավելի պարզ և երևացող լուսանկարները։ Եթե այս փաստն էլ հերիք չէ, առաջարկում ենք շարունակել։ Նայեք այս երկու լուսանկարներին։ Առաջին հայացքից լավ տեսարան է, բայց նայեք ամսաթվերին, զույգը միասին է եղել Դիլիջանում, բայց ուշադրություն չգրավելու համար բնականաբար համատեղ լուսանկարներ չեն գտնի նրանց էջերում։ Սա առաջին դեպք չէ, երբ Մաշան և Գոշը միասին են հանգստանում։ 2020 թվականի հունվարին պարզվում է միասին Եգիպտոսում են եղել, իսկ մենք սիրում ենք խոսել փաստերով և ապացույցներով։ Լուսանկարներն արվել էին նույն ժամանակահատվածում, իսկ ծովափի նմանությունը դա արդեն իսկ պարզ է։ Ավելին, նրանց հետ է եղել նաև Գոշի եղբայրը, ով էլ անում էր հենց լուսանկարները։ Դուք շարունակեք հերքել, մենք կշարունակենք մեր բացահայտումը։ Հարցությունները գաղտնի պահող և երբեք այդ մասին չխոսող Ինստագրամից հայտնի Մաշան և դերասան երգիչ Գոշը բռնվեցին։ 24 տարեկան դարձած Գոշը ծննդյան օրը անցկացրել է ջակուզիում։ Նկարից պարզ երևում է, որ նա աղջկա հետ է եղել։ Երևի վատ մեկնաբանություններից և բացահայտող կոմենտներից խուսափելու համար Գոշը փակել է կոմենտների դաշտը։ Բայց Թարնյուզի փոքրիկ հետազոտություններից հետո պարզ է դառնում, որ առեղծվածային աղջիկը, ում փորձում էր թաքցնել Գոշը, նույն վինգն է, այսինքն Մաշան, իսկ բացահայտելն այնքան էլ դժվար չէ։ Ուշադիր նայեք աղջկա բռնած բաժակին, հետո նայեք մանիկյուրի գույնին, տեսակ, ապրեք, իսկ ինչ մանիկյուր է կսել Մաշան, ապրեք, իհարկե նույն գույնը։ Հասկանալով, որ հնարավոր է Մաշային ճանաչեն հետևորդները, Գոշը միանգամից ջնջեց լուսանկարը սոցցանցից։ Իդեպ, եթե Գոշի և Մաշայի սիրավեպի մասին մենք փաստեր ենք ներկայացրել, ապա դերասանուհի Ագնեսան Շահնազարյանի և Քելման Խաչատրյանի դեպքում հստակ նշել էինք, որ ընդամենը լուրեր են պատտվում։ Խոսակցությունների պատճառ էր դարձել այն, որ դերասանուհի Facebook-յան էջում իր և Թելմանի գրկախառնված լուսանկարը դարձրել էր գլխավոր նկար։ Այս իրադարձության մեջ հատկանշական է այն փաստը, որ Ագնեսան հաճախ չի փոխում Facebook-յան հիմնական լուսանկարը, և գործընկերների հետ լուսանկարներ այն էլ գրկախառնված երբեք չի ունեցել։ Մենք չենք հաստատել նրանց սիրավեպի մասին լուրերը, ոչ էլ պնդել էինք, որ այդ սիրավեպը իրականություն ունի։ Մեկնաբանություն ստանալու նպատակով փորձել էինք կապ հաստատել դերասանուհու հետ, սակայն մեզ դա չէր հաջողվել։ Հարկենք համարում ընդգծել, որ տեղեկության հրապարակումից հետո երբեք հանդես չի եկել հերքմամբ, սակայն պարզ է դարձել, որ դերասանուհին հարցը որոշել է կարգավորել օրենքով՝ դիմելով դատարան։ Ցավոք սրտի, դերասանուհին նույնիսկ մեր դեմ դատական հայց ներկայացնելու գործընթացը չի կարողացել ամբողջ իրականացնել։ Ստանյուսկետեմի հիմնադիր հանդիսացող MyPage ընկերությունը դատարանից մի գրություն էր ստացել, համաձայն որի դերասանուհու հետ են վերադարձել իր հայցադիմումը, հայցադիմում առկա թերությունների պատճառով։ Հաջողություն ենք մաղթում դերասանուհուն իր հայցադիմման հետագա ընթացքի համար, և նշում ենք, որ այժմ մեր փաստաբանական թիմը անսխալ ու իրական պատասխան հայցադիմում է պատրաստում, որով դիմելու է դատարան մեր անձը և արժանապատվությունը վերականգնելու համար։ Մեր դատական հայցով մենք նույնիսկ դերասանուհուց գումար ենք պահանջելու, և ստացված ողջ գումարը փոխանցվելու է օգնության կարիք ունեցող ընտանիքներից մեկին։ Ինչն էլ մեծ աղմուկ էր բարձրացրել հետևորդների շրջանում, և դա տեղիք է տալիս, որ յուրաքանչյուր լրատվական կայք կարողանա բարձրաձայնել այդ ամենի մասին, և այդ ամենը կատարել հարցման կամ հարցադրումների միջոցով։ Նույն կերպ վարվել է նաև Starnews.am-ը։ Շաբաթվա ընթացքում ուրախալի լուրեր ևս եղան։ Սիրելիի հետ պաշտոնապես օրինականացրել է հարաբերությունները երգիչ դերասան Հայկ Պետրոսյանը, որից հետո խնջույք է կազմակերպել։ Ենթադրվում է, որ բուն հարսանիքն առջևում է, իսկ դերասան Էտիգիթյանն էլ հայտնել է, որ շուտով ծնվելու է իր առաջնեկը։
Ինստագրամյան իր էջում Էդգար Գիցյանը տեղադրել ընտանեկան ջերմ լուսանկարներ և ավետել լավ լուրի մասին։ Աստված ցանկանում է, որպեսզի իր բոլոր զավակները գան աշխարհ, որպես հավերժական ընտանիքի մաս, որտեղ կա մայր և հայր, որոնք սիրում և հոգ են տանում միմյանց համար և իրենց երեխաների համար։ Եթե ձեր դեպքում դա այդպես չէ, եղեք համբերատար և շարունակեք ապրել արդար, նայեք արժանի մարդկանց օրինակին, պատրաստվեք այժմ ամուսնու կամ կնոջ և ծնողի ձեր աստվածային դերին, պարտավորվեք ամուսնանալ տաճարում և հիմնել ձեր սեփական հավերժական ընտանիքը։ Star News-ը եւս շնորհավորում է զույգին հայր և մայր դառնալու կապակցությամբ։Ոմանք ամուսնանում են, ոմանք էլ մայրություն են անում խորտ երեխաների համար։ Լիլի Մորտոն պարզվում է կատարյալ խորտ մայրիկ է։ Միշտ մյուսները սիրահարվում և ամուսնանում են Լիա Զախարյանը և Աղաթի Մանուկյանն են առաջին անգամ ապրում էին նկարահանման հրապարակում։ Ես հետ սիրում ոստիկանություն կկանչեմ։ Ես հետ սիրում ոստիկանություն կկանչեմ։
Այս շաբաթ իր որդու մասնակցությամբ տեսանյութերը հրապարակել նաև Քրիստինե Պեպելյանը։ Իդեպ ապրիլի 22-ին երկչուհու ծննդյան օրն է, ինչի արդիվ Star News-ը շնորհավորել է նրան։ Հավել ենք, որ Քրիստինեն այս շրջանում ԱՄՆ-ում է, սակայն շուտով վերադառնալու է։ Գործի էր գնացել։ Հետո, պրծավ այդ կանվան։ Մի հատ էլ երկի։ Թե մի լավ բա։ Հետո, պրծավ այդ կանվան։ Մի հատ էլ երկի։ Թե մի լավ բա։ Հետո, պրծավ այդ կանվան։ Մի հատ էլ երկի։ Մամայի ծանուտին ոտանա որ կասես։ Այո։ Ապրես, դե ասա։ Սկսեցինք կարնանայինը։ Այո։ Աստոնի մայք նարջիս հազայ գոնի ծայգի մեր կես դվեի։ Ապրիմ տղան, ապրես կյունքս, շատ ուրախացավ ենց նոր մամա։ Դե ասա բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ապրիմ բալե։ Մամա, մամա։ Մամանի։ Արեք ջան, մամայի ծանուտին ոտանա որ կասես։ Այո։ Մամայի ծանուտին ոտանա որ կասես։ Այո։ Ապրես, դե ասա։ Սկսեցինք կարնանայինը։ Այո։ Աստոնի մայք նարջիս հազայ գոնի ծայգի մեր կես դվեի։ Ապրիմ տղան, շատ ուրախացավ ենց նոր մամա։ Դե ասա բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ապրիմ բալե։ Մամա, մամա, մամանի։ Արեք ջան, մամայի ծանուտին ոտանա որ կասես։ Այսօր, ապրիլի 22-ին երկչուհի Քրիստինե Պեպելյանը նշում է իր ծննդյան տարեդարձը։ Հայկական շոու բիզնեսում ամենաշատը սիրո մասին երգող երկչուհին միշտ էլ արժանանում է մեծ սիրո, թե երկրպագուները, թե գործընկերները վստահեցնում են, որ Քրիստինեն հայկական շոու բիզնեսի ուրախությունն է, արևն է, որը միշտ փայլում է։ Նշենք, որ Քրիստինեն իր անձնական արևի, որդու Արեգի հետ այս շրջանում ԱՄՆ-ում է։ Star News-ի ամբողջ թիմն իշնորավորանքն է ուղարկում օվկիանոսի ձայն կողմ գտնվող սիրված երգչուհուն։ Սիրելի Քրիստինե, Star News-ը քեզ շատ է սիրում։ Եթե Քրիստինեի դեպքում կարող ենք նշել, որ նա վերադառնալու է, ապա Սարգիս և Մանո Գրիգորյանների դեպքն այլ է։ Ըստ լուրերի, նրանք չեն պատրաստվում հետ գալ, հաստատվել են ԱՄՆ-ում ու վայելում են կյանքը։ Եշխի հետ կյանքով աչքի ենք դնում նաև հայտնի պրոդյուսեր Մենչի դուստրը Էլինան։ Իդեպ Մենչը արդեն մի քանի տարի է, ինչ ԱՄՆ-ում է։ ԱՄՆ-ում հաստատված Արմենի և Արթուր Սուկյասյաններն էլ կարծես թե գոհ են իրենց ամերիկյան կյանքից։ Արտագաղթելու մասին ցանկություն է հայտնել նաև TikToker Maga, նշելով, որ այստեղ իրեն վիրավորում են իր համարձակ կերպարի համար։ Արդյոք, որ վերջում ինձ թողնում եք սրահում ու երջանիկ դեմքով գնում եք բարելու, մոռանալով իմ մասին։ Այդ գեղեցկությունը դուք զգում եք, ես մոտավորապես պատկերացնում։ Նշենք նաև, որ վերջերս դերասանուհու ծննդյան տարեդարձն էր, և ամուսինը Սարգիս Գրիգորյանը դստրերի հետ գեղեցիկ անակնկալ էր պատրաստել։ Ստորև ներկայացնում ենք տեսանյութը։ Պետրոսյանի դուստրը Էլինան արդեն երկար ժամանակ է բնակվում է ԱՄՆ-ում և սովորում այնտեղ։ Աղջիկը դիզայներ է ուզում դառնալ և դրա համար բավականին լուրջ քայլեր է անում։ Նա արդեն թողարկել է շապիկների հավաքածուն և ոչ միայն։ Բայց Էլինայի էջում միայն դիզայներական հագուստ չէ, որ կարելի է տեսնել։ Նա հաճախ հրապարակում է սիրելիի հետ տեսանյութեր և թե ինչ շքեղ նվերներ է ստանում նրանից։ Իհարկե բնական է, որ աղջիկա հետևորդներին անձնական կյանքն ավելի է հետաքրքրում և դրա հաշվին հավաքում են բավականաչափ լայքեր։ Շատերը նկատած կլինեն, որ Էլինան նաև շքեղ կյանքի սիրահար է, ամեն դեպքում այդպես է ցույց տալիս Instagram-ում։ Նա հագնում է բրենդային հագուստ, վարում շքեղ մեքենա, սթորիներ անում ամենաշքեղ վայրերին, այնպես որ ներկայացնում ենք Էլինայի շքեղ կյանքը ավելի պատկերավոր։
Դերասանները Արթուր եւ Արմենու Իսուքեսյանները տարիներ առաջ բուրն դերասանական գործունեություն էին ծավալում Հայաստանում։ Սակայն նրանց մոտ տևական դադար սկսեց, որից հետո էլ զույգը տեղափոխվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ մշտական բնակության։ Զույգը իր գործունեությունը շարունակում է այնտեղ, երկուսն էլ չեն մոռացել իրենց դերասանական կարիերայի մասին։ Սակայն Արմենուհին դերասանությունից զատ զբաղվում է դիմահարդարմամբ եւ իր դերասանի մասնագիտության հետ համատեղում է այդ աշխատանքը եւս։ Ի տարբերություն Արմինեի, նրա ամուսին Արթուր Սուքյասյանը սոցցանցերում այդքան էլ ակտիվ չէ, սակայն նրանք ունեն Արմինեի էջում համատեղ լուսանկարներ, որոնք մենք ձեզ ենք ներկայացնում։ Այս գեղեցիկ լուսանկարները այնքան հուզիչ են, որ անվերջ կարող ենք նրանց նայել ու չհոգնել այս գեղեցիկ զույգից։ Ուզում եմ նախորդ սթորիս տեսակ ու ովքեր որ չեն տեսել, կարող են սվայփանել ու կարդալ նյութը, մոտավորապես ինչի մասին է, ինչ վիժվածքի մասին է։ Շատ մեծ ցավով եմ հայտնում, բայց մենք ապրում ենք այդ վիժվածքների հետ միասին նույն իրականության մեջ։ Ես մենակ նյութը կարդալուց ու նյութը տենալուց արդեն հուզվում եմ, իսկ ինքը այդ ամենը արել է։ Ներվերից դողում եմ, ես չգիտեմ, չկա տենց բան, չի կարա մարդը տենց, չի կարա տենց բան, դի սատանեք են դրանք, ու ես մի հատ բան կասեմ, եթե կան մարդիկ, ովքեր համաձայն են իրա հետ ու մտածում են, որ այդ վիժվածքը, այդ անբարոյականից ծնվածը ճիշտ է արել, որ տենց բան արել, այդ շունը պրոստը տակ ոչ մի կծում, ու ես չեմ հավատում, որ այդ շունը կծել է, ոչ մի շուն անկապ տեղը չի կծում, ես մի բան կասեմ, աստված թող ձեր ու ձեր երեխեքի քթից բերի այդ արունը։ Ձեր կրկնում եմ եւս մեկ անգամ եզրափակելով իմ այսօրվա սթորիները։ Եթե կա ինչ-որ մեկը, ով մտածում է, որ այդ վիժվածքը արելա ճիշտ, կամ արելա նրա համար, որ շունը կծում է, վստահ ասում եմ, ես 12 հատ շուն եմ պահում, ու իմ 12 շներից ոչ մեկ այսքան ժամանակ անկապտեղը չի հարցակվել ու չի կծել։ Ու չեմ տեսել փողոցում նույնիսկ մի հատ շուն, ով պարզապես իմ կողքովանցնելուց իմ վրա հարցակվի։ Եթե դուք չեք հիմա կասեք տան շանը մի համեմատի դրսի շան հետ, ես հիմա համեմատում եմ։ Երբեք նույնիսկ դրսի շունը, ես 24 տարեկան աղջիկ եմ, այսքան ժամանակ ոչ մի դրսի շուն իմ վրա չի հարցակվել։ Ինչի՞, ես այդ շանը չեմ խփել։ Ու եթե երեխու վրա հարցակվել է այդ շունը, ուրեմն այդ երեխեն էլ իր հոր նման վիժվածքա, քարով խփել է այդ շանը, չգիտեմ, նույն ձև փեդով խփել է այդ շանը, նույնիսկ կծել է, էլի եմ ասում, խփելու պատճառով է կծել, անիմաստ տեղը չի կծել։ Պետք է անենց կծել, որ այդ երեխու հերը նույնիսկ չհասցներ այդ շանը մոտիկ գար։ Իսկ ինչ վերաբերվում է այդ վիժվածքներին ու ինչ վերաբերվում է այն մարդկա, քեր որ պետք է զբաղվեն այդ վիժվածքներով, մենակ ես չէ, բազմիցս դեռ բոլորը հորդորում են, որ զբաղվեք դրանցով, որովհետև դուք ստիպում եք, որ ստեղ արդեն արյուն թափի, որովհետև եթե դուք չզբաղվեք դատ ու դատաստանով, արդեն ես ու իմ նման կենթանապաշտները այդ նույն փեդը վերցրած եթալու են իրանց հետույքը մցնեն, ու այդ ժամանակ ես կդատվեմ, չէ, չգիտեմ ինչի համար ես կդատվեմ, որ մի հատ վիժվածքի հետույքը փեդ եմ մցրել, ես կդատվեմ, ինքը չէ։ Շաբաթվա բացահայտումն էլ վերաբերվում էր Սոնա Եսայանին։ Մեզ հաջողվել է պեղել նրա մասնակցությամբ արխիվային տեսանյութ, որից դժվար թե նրան կարողանաք ճանաչել։ Դե էլ ինչ շաբաթ առանց փոքրիկների։
որոնք այնքան շատ են հայտնվում հայտնի ծնողների տեսանյութերում, որ իրավամբ կարող են աստղային համարվել։ Ռոբը եկել է թիվի։ Ռոբը եկել է թիվի։ Ռոբ։ Պապայի հետ քայլում է Ռոբը։ Թիվի եկել։ Թիվի եկել։ Ռոբ եկել ես դպրոց։ Ոնց եք երեխեք։ Լավ եք։ Լավ անցնում դասերը։ Այո։ Ինչ լավ։ Շատ լավ։ Ռոբ եկես։ Լուիզ, Լուիզ։ Լուիզ։ Նայ, նայ մամա։ Ու ջեյ մամա կտեսնի ապրի։ Վա։ Վա։ Մաստանո։ Գիտե դոմ եստա։ Он вам принёс шарик. Он то есть сейчас звонит, цовից դուրս գալես, ցնցուղի տակ կանգնելնա. Спаси. Спаси сохмам, спаси. Любимая рубрика монтаж в синем халате. Наваги. Хай ну хай астана, нору зорово. Эс алхан зука, эс кан ջուր սիրող. Անի ջրից դուրս գալիք նման մի ջուր. Արդեն լրիվ ֆուլ իրան ավտոբուսը։ Ոնորից մեր։ Կամիածեք դուք ներս մեր ուզնող։ Ոնորից մեկը կանք իրանց շատ սիրուն ակվապարկը։ Սենց։ Չեն խնդրում անել սրավ ազել։ GTA-ի են մարդուկիցը։ Վայ ռսասեր։ Ոյ, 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 Այս աղջիկն է չի հավատում։ Վայ, մարդը դեմ ահա, որ բայց ոնտե ինդա չի հանակը ստացնի։ Your husband? Yes, I'm so sorry. He's my husband. Դե հազբեն ճան ինչ ասեմ ռատ, ներող։ Չճան չի, չնան վրնից։ Անտուն դոլացյանի ինստագրամյան էջը լրիվ գովազդային հայտարարությունների հարթակ է վերածվել, շոր, գոշիկ, տեխնիկա, սպասք, այմարդ ինչ ուզես, ինչ անցնի մտքումդ կգտնես, որոշների համար իհարկե դերասանուհուն վճարում են, որոշներն էլ բարդերով են, երկի հասկանալ է, որ նա գովազդեն ու ինչ-որ ապրանքանիշ էր, բայց բացատրեք, ինչի է դրա համար օգտագործում իր փոքրիկին, խեղճ երեխան լրիվ դարձել է հայտնի մայրիկի զոհը, փոքրիկ Կարինեն հիմա իր համար գովազդում է կերակրման աթոռ, հետո մանկական կեր, մանկական հարիչ, վախենում ենք պատկերացնել, թե հաջորդիվ ինչ է գովազդելու երեխան։
Բարի հանգիստ ձեզ, մենք շարունակենք աշխատել, դուք հանգստացեք ու երկու շաբթի նորից կկարդակվես։ Իսկ եթե ուզում եք աստղային նորությունների մասին առաջինը տեղեկանաք, ապա հավանեք մեր Facebook-յան էջը, իսկ հուզիչ, սեքսուալ, բարի ու մանկական աստղային տեսանյութերին կարող եք հետևել մեր YouTube-յան ալիքում։